որ խոսքով ու հրամանով էր ուզում կատարել իչարությունը մեր հավատի հանդեպ, այժմ աղեղով, հիզակով ու սրով է կրում։ Նա, որ կարծում էր, թե մենք քրիստոնեություն իբրև զգեստ ունենք հակած, այժմ չի կարողանում մեզ փոխել, ինչպես մարմնի գույնը չի կարելի փոխել, որովհետև սրա հիմքերը հաստատ կերպով դրված են անշարժ ռեմի վրա, ոչ թե երկրի վրա, այլ վերևում, երկնքում։ Ավարայր 449 թվականի ձմռանը Վասակյան ցանկումով եւ Վարդանանց հաղթանակով Հայաստանը թևակոխեց խաղաղության եւ անդորի կարճատև ժամանակաշրջան։ Սակայն յուրաքանչյուրի երկրում գիտակցում էր, որ թվացյալ այս լրությունը ընդամենը հուշկու եւ ավերիչ փոթորկի նախերգանքն է։ Եվ ամենից առավել ամենակնթարթ ագնացող վտանգը գիտակցում էր հայոց պարապետը, զրկված լինելով տարածաշրջանում դաշնակից պետություններից եւ փաստացիորեն միայնակ մնալով Սասանյանների գերտերության աշխարհակալական նկարտումների առջև Մամիկոնյաց իշխանը մոբիլիզացնում է ռեսուրսները եւ պատրաստում բախտորոշ մարտին։ Սկսվում էր Վարդանանց պատերազմի վերջին ամփոփիչ փուլը, որի ավարտին կվճռվեր ոչ միայն մարսպանական Հայաստանի, այլև ամբողջ տարածաշրջանի ճակատագիրը։ Առհասարակ այս ճակատամարտը իր մեծությամբ ոչ միայն մեր հայկական պատմության համար է հետաքրքրություն ներկայացնում, այլև ամբողջ այդ 4-րդ, 5-րդ, 6-րդ դարերի ճակատամարտերի մեջ առանձնանում է որպես խոշորագույններից մեկը։ Հասկերտ երկրորդի պատասխանը իրեն երկար չսպասեցրեց։ Պատերազմի խաղատախտակին Պարսից կողմի հերթական քայլը նշանավորվեց 449 թվականի գարնանը Պարսկական զորաբանակի Հայաստան ներխուժումով։ Հենց այս պահից սկսվեց Վարդանանց պատերազմի եզրափակիչ փուլի հետ հաշվարկը։ Մի քանի օրից հետո Պարսից զորագլուխը առաջ խաղաց ամբողջ հետանոց բազմության հետ եկավ հասավ հայոց երկիրը հեր և զարևան գավառը։ Այնտեղ կանգ առնելով բանակ դրեց, փոսփորեց, պատնեշ շինեց, ցցապատերով փակեց և ամեն պատրաստությամբ ամրացրեց ինչպես քաղաք։ Հայկական կողմի նպատակն էր ոչնչացնել պարսկական ուժերը հնարավորինս մոտ սահմանին, թույլ չտալով նրանց ներխուժումը երկրի կենտրոնական մարզեր։ Սրա համար անհրաժեշտ էր կամ հիմնովին ոչնչացնել Սասանյանների բանակը կամ հասցնել այնպիսի վնաս, որից հետո այս ստորաբաժանումը ուղղակի չկարողանար շարունակել հարձակումը, բայց մինչ այդ պետք էր հետախուզել և սահմանափակել պարսկական ուժերի տեղաշարժը երկրի ներսում։ Նրանց արդեն իսկ սահմանին դիմավորում են հայկական զորքերը, մինչ այդ հեր և զարևան գավառում հայերը թողած են լինում սահմանապահ խոշոր 10-15 հազարանոց մի զորագունդ Վահան Արծվունու հրամանատարությամբ։ Եվ երբ պարսիկները մոտենում են իրենց ահռելի բանակով, որ թիվը մոտավորապես 120 000 պետք է հաշվենք, մոտ 2 անգամ ավել, քան Ավարայրի ճակատամարտում 66 հազարանոց հայկական բանակներ, այդ հայկական սահմանապահ զորագունդը կամաց սկսում է նահանջել, նահանջել մինչև Ավարայրի դաշտ։ Կանխավ տեղորոշելով ապագա ճակատամարտի վայրը, Վարդանանք շատ ավելի վաղ սկսում են ամրաշինական կառուցապատումը, հետազոտում մարտադաշտը և իհարկե սկսում ամբողջ երկրի տարածքից ուժերի կենտրոնացումը Տղմուտի հյուսիսային ափին։ Հենց այդտեղ իրենց ճամբարն են կառուցում, նախապես այդ 15 հազարանոց սահմանապահ կորպուսն է այդտեղ կանգնած լինում, հետագայում նրանց միանում է ամբողջ հայկական բանակը, որը սկզբից հավաքվում է Արտաշատում և գալիս հասնում է դեպի Ավարայրի դաշտ։ Հրաման տվեց ամբողջ զորքին հավաքվել Արտաշատ քաղաքում։ Այն ետ կացածների փոխարեն, որոնք գնացին Սյունյաց իշխանի հետևից, կարգեց նրանց եղբայրներին կամ որդիներին կամ եղբորորդիներին և ամեն մեկին տվեց նրանց զորքերը, որովհետև ամբողջ երկիրը դեռ նրա իշխանության տակ էր, և նրանք բոլորը շտապով եկան հասան պատերազմի վայրը, յուրաքանչյուրն իր զորքով և ամբողջ պատրաստությամբ։ Սրանք բոլորը համախմբված հասան պատերազմի գործի համար արտաղու դաշտը, և նրանց ընդհանուր թիվը եղավ 66,000։ Հայերը այդտեղ կառուցում են տարբեր տեսակի ամրաշինություններ, հատկապես հողային ամրաշինություններ, այս դաշտի հենց հյուսիսային մասում էլ խփում են իրենց ճամբարը։ Պարսիկները մոտենում են այդտեղ, խոյից անցնելով, հասնելով Ավարայրի դաշտ, և իրենց ճամբարը խփում են Տղմուտ գետից դեպի հարավ։ Երկու կողմից էլ մեծաթիվ ուժերի կենտրոնացումը Ավարայրի դաշտում հանգեցնում էր մեկ պարզ եզրահանգման՝ վճռորոշ ճակատամարտ անխուսափելի է։ Չնայած ինչպես Վարդան, այնպես էլ Մուշկան Նիսալավուրտը երկուսն էլ փորձալու զորավարներ լինելով գերադասում են խուսափել այս վերջին և չափազանց ռիսկային բախումից։ Վճռորոշ ճակատամարտերը
Պարսիկները եւ բյուզանդացիները այն ժամանակ, ինչպես նաեւ հայերը, խուսափում էին տալ, որովհետեւ վճռորոշ ճակատամարտից կախված է ամեն ինչ, եթե դու պարտություն կրեցիր, ապա ամեն ինչ ես կորցնում։ Եվ վճռորոշ ճակատամարտերը մղվում էին բացառիկ դեպքերում, երբ այլ ելք այլևս չէր լինում։ Սա հենց այդ դեպքերից էր։ Երկու զորաճամբարների ամրացումից հետո միջև ճակատամարտի սկիզբը տեղի ունեցավ եւս մեկ պատերազմ։ Երկու հրամանատարներն էլ փորձում էին հասնել հոգեբանական առավելության։ Վարդանի գերխնդիրն էր ամրացնել հայրենիքի պաշտպանների հավատը հաղթանակի հանդեպ եւ առավելագույն ոգևորել մարտիկներին վերջին ուշ մարտից առաջ։ Կիրառվող գործիկակազմը ռազմական գործի ու գիտության այդ ժամանակվա կանոններով էր։ Եթե պատերազմում ես հզոր հակառակորդի դեմ եւ քո իսկ զորքը երկնչում է մի ձգտիր միանգամից անցնել գլխավոր ճակատամարտին, այլ սկզբում փորձիր մարտից մեկ օր առաջ խուսափելով մեծ ռիսկից գաղտնի արձակվել հակառակորդի որևէ ստորաբաժանման վրա, դրա համար օգտագործելով ընտրյալ եւ լավ պատրաստված մարտիկներից։ Եվ եթե ոչնչացնես կամ գերեվարես հակառակորդի այդ ստորաբաժանումը, քո զինվորները ետ կմղեն վախերը եւ արիությամբ կմարտնչեն թշնամու դեմ։ Լևոն 6-րդ իմաստ 10-ը։ Նախքան Ավարայրի ճակատամարտը, նախորեին մի քանի օր առաջ Վարդան Մամիկոնյանը իրականացնում է մի շատ ուրիշ հետաքրքիր եւ արդյունավետ գործողություն։ Նա ուղարկում է 2000-անոց մի հեծյալ գունդ առանց սեպուխ առանձար ամատանու հրամանատարությամբ մեկ ավելի բազմականակ պարսկական գնդի դեմ, որը զբաղված էր մոտակա շրջակայքից, ուրեմն պարսից ահռելի բանակի համար սննդամթերք եւ կեր հայթայթելու գործով։ Պարսից զորքերից մեծաթիվ մի գունդ անջատվեց, ասպատակելով արշավեց եւ կամենում էր բազմաթիվ գավառներ կողոպտել։ Երբ այդ բանը լսեց հայոց զորքը, բոլոր զորականների միջից ընտրեց ամատունյաս ցեղի մի սեպուհի առանձար անունով, որ իմաստությամբ ու քաջությամբ լցված մի մարդ էր։ Սա 2000-ով դուրս եկավ նրանց դեմ, ջարդեց, սատկացրեց այդ գնդից շատերին, իսկ մնացածներին փախցրեց, հասցրեց նրանց բանակը։ Իսկ ինքը ողջ եւ առողջ վերադարձավ, եւ այդ օրը մեծ ուրախության ու տոն եղավ հայոց զորքերի համար։ Այսպես շուրջ 1 ամիս իրարից հաշված կիլոմետրեր հեռավորության վրա ճամբար խփած բանակները պատրաստում էին մեծ մարտի։ Իզնանց հրամանատարները մենամարտում էին քարոշչական եւ հոգեբանական պատերազմ վարելու հմտության մեջ։ Վարդանի ձեռնարկած գործողությունը գրեթե զուգահեռ հոգեբանական պատերազմ իր քայլն արեց Պարսի զորահրամանատարը։ Պարսկական կողմը ակնկալում է, որ հայկական բանակի մեջ կծակեն որոշակի տարաձայնություններ, ինչ որ պարակտումներ կառաջանան, տեսնելով նրանց ուժը, մոտ 2 անգամ ավել, փղազոր եւ այլն, նրանք այդ գործին դնում են նաեւ Վասակսյունին եւ Սյունուն եւ մյուս ուխտադրուժ նախարարներին։ Ուրացյալ Վասակը մի անգամ էլ սկսեց իր առաջին կեղծավորության համեմատ հնարներ գործ դնել։ Վերևում սուտ երեսների հետ շրջում էր, նրանց միջոցով արքայի կողմից պատգամներ էր հայտնում եւ երթմամբ հավատացնում էր, որ կարող են նորից քրիստոնեությունը պաշտել։ Եվ այս բանը շատ օրեր կատարելով չկարողացավ միաբանությունը քանդել, մանավանդ եկեղեցու սուրբ ուխտը, որ զորքից հեռացած չէր։ Կաթողիկոսները որպես եկեղեցու հովապետ կարողանում էին ապահովել եկեղեցու միասնությունը եւ ընդհանրապես ազգի միասնությունը։ Քրիստոնեությունը ինքը ուներ միավորող գործոն, քանի որ Աստվածաշունչը մեզ ասում է, որ կա մեկ Աստված, մեկ Տեր, որը եկեղեցու գլուխն է, եւ հավատացյալները այդ եկեղեցու մարմինն են հանդիսանում։ Հոգեբանական պատերազմում հաղթանակը հիշեցրեց նման մի առիթով կեսարի խոսքերը. Ալեա յակտա էստ, վիճակը նետված է, որը հետո սպասվող մենամարտն արդեն իրողություն էր, հենց հայ-պարսկական Ռուբիկոնի տղմուտի ափերին կորոշվել արիացեթ հայկական պատերազմի ելքը։ Մնացեք խաղությամբ եւ հիշեք, հաղթում է այն կողմը, որը վստահ ոչ թե սպառազան բրունցքին, այլ ներազան գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք եւ թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու եւ հիշատակելու արժանի շատ սխրագործություններ կատարվում են։